Սիրելի եղբայրներ, քույրեր, իմ սրտում կար այսօր խոսալ Աստծո զավակների երջանիկ հույսի մասին։ Երջանիկ հույս, որ ունեն վերստին ծնված Աստծո զավակները, որոնք աշխարհիկները նույնիսկ չգիտեն ինչ է։ Եվ այս այդ առումով ուզում եմ ընթերցել առաջի Հովանու 3-րդ գլխի 2-3 խոսքերը։ Առաջի Հովանես 3-րդ գլուխ 2-3 խոսքերը։ Սիրելիներ, հիմա Աստծո որդիք ենք եւ տակավին հայտնված չի թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք թե երբ որ նա կհայտնվի, նրա նման կլինենք, որտեղ կտեսնենք նրան ինչպես որ է։ Եվ ամեն ով որ այս հույս ունի իրանում, սրբում է իր անձը, ինչպես որ նա սուրբ է։ Սա է Աստծո զավակների երանելի հույսը, երջանիկ հույսը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Երկրորդ խոսքի մեջ ասում է հիմա Աստծո որդիք ենք եւ տակավին հայտնված չի թե ինչ պիտի լինենք։ Չգիտենք ինչ պետք է մեզ հետ լինի, ինչ կատարվի, բայց հաստատ մի բան գիտենք, երբ որ նա հայտնվի, մենք նրա նման կլինենք, որտեղ նրան կտեսնենք ինչպես որ է։ Թող Աստված օրհնի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հռոմեացիս 8:29-ում Պողոս առաքյալն ասում է. «Եվ նրանց որ սահմանեց, նրանց կանչեցել, եւ որոնց կանչեց, նրանց փառավորել արավ»։ Աստված իր փառքին պետք է մասնակից անի իր զավակներին։ Ֆիլիպեցիս 3-րդ գլխի 21 խոսքի մեջ ասում է Պողոս առաքյալը, որ մեր այս նվաստ մարմինը, այս տկար մարմինը պետք է իր փառավոր մարմինին ինչ անի, կերպարանակից անի։ Եվ բացի դրանից, սիրելի եղբայրներ, քույրեր, Ֆիլիպեցիս 1:6 Պողոս առաքյալն ասում է. «Այն բարի գործը, որ սկսել է ձեր կյանքում, մինչև վերջ պետք է ավարտին հասցնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրումը»։ Աստված թող օրհնի, մենք հավատում ենք, վստահում ենք, Աստված իր կողմը անում է։ Այս երանելի հույսն է, այս երջանիկ հույսն է։ Մենք չգիտենք ինչեր կլինի մեր հետ, ինչեր կկատարվի մեր հետ, բայց հաստատ մի բան գիտենք, որ երբ որ կա ինքը պետք է այնպես կա, որ ինչպես որ իրեն ճանաչում ենք, ինչպես որ իրան պետք է տեսնենք, եւ մեզ էլ պետք է կերպարանափոխի իր նման պետք է լինենք։ Ես ուզում եմ ավելի շատ կանգ առնել 3-րդ խոսքի վրա, որ ասում է, եւ ով որ այս հույսը ունի, իրանում սրբում է իր անձը, ինչպես որ նա սուրբ է։ Ինչ է նշանակում սրբում է իր անձը, ինչ է նշանակում սուրբ անել։ Եղբայրներ, քույրեր, միթե մարդը կարող է ինքն իրան սրբել, միթե մարդը կարող է իրան սուրբ անել, միթե մարդը կարող է իրան սրբացման տանել։ Իհարկե չէ, իհարկե ոչ, սիրելի եղբայրներ, քույրեր, բայց ինչ է դա նշանակում։ Ընդհանրապես սուրբ առը ըստ Աստվածաշնչի, ըստ Ղևտացիս 27-րդ գլխի 9 խոսքի, սա է նշանակում. ինչ որ Եհովային պատկանի, սուրբ է։ Այն տաճարի բոլոր անոթները, որով ծառայություն են անում Աստծուն, որոնք միայն այդ ծառայությանն էին պատկանում, միայն Աստծուն էին պատկանում, սուրբ են կոչվում։ Ամեն ոք, որ պատկանում է Աստծուն, ինչ է, սուրբ է կոչվում։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, սուրբ առը նշանակում է պատկանել, այսինքն մենք պատկանում ենք Աստծուն։ Իսկ ինչ է նշանակում սուրբ անել կամ ասենք սրբացնել անձը, սա նշանակում է օրեցօր մերժել մեղքը, աշխարհը, մեր անձը եւ օրեցօր ընծայվել նրան, օրեցօր պատկանել նրան, օրեցօր իր համար ապրել, օրեցօր այն ինչ որ մերն է, ժամանակավոր է, երկրավոր է, մերժել եւ պատկանել իրան, ընծայվել իրան։ Ինչպես Հռոմեացիս 12:1-ում Պողոս առաքյալն ասում է. «Աղաչում եմ ձեզ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի, սուրբ եւ Աստծո ընդունելի պատարագ, որ է ձեր բանավոր պաշտոնը»։ Այսինքն մեր պաշտոնը դա է, որ օրեցօր ինչ անենք, նվիրվենք իրան, օրեցօր ընծայվենք նրան։ Ամեն օր մեր անձը ուրացած, խաչը վերցրած նրա հետևից գնանք։ Ամեն օր, սիրելի եղբայրներ, քույրեր, մերժելով երկրավորը, ընտրենք երկնայինը, ամեն օր մերժելով լայն դուռը, նեղ դուռը ընտրենք, նեղ ճանապարհը իրանը լինելու համար։ Աստված թող օգնական լինի, որովհետև այդ ամենի հեղինակը Քրիստոսի սերն է մեզ ընծայողը։ Մենք մեզանով չենք կարող, մենք մեզանով չենք կարող ընծայվել իրեն։ Իսկ 2 Կորինթացիս 5:14-15 համարներում դարձել Պողոս առաքյալն ասում է. «Եվ Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ այս ենք միտք առնում, որովհետև մեկը ամենքի տեղ մեռավ, ուրեմն ամենքս մեռած ենք, եւ կենդանի լինողներս չէ թե մեր անձերի համար ենք ապրում, այլ նրա համար, որ մեր տեղը մեռավ եւ հարություն առավ»։ Այո, սիրելի եղբայրներ, քույրեր, Քրիստոսի սերն է մեզ ստիպել, Քրիստոսի սերն է մեզ բացվել, որ այն սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծո որդին, որ փառավոր էր երկնքում, որ հափշտակություն չհամարեց Աստծո կերպարանքումը Աստված լինել, այլ իր անձը ունայնացրեց, խոնարհվեց, ծառայի կերպարանք առավ, մահ հանձնարարավ, ել խաչի անարգ մահը ում համար,
իմ ու քո համար, դա իր սիրո արտահայտությունն էր, որ ցույց տվեց իմ ու քո համար, նա որ մեռավ մեր տեղը, նա որ հավիտենական մահը ճաշակեց իմ ու քո փոխարեն, որ սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված հայրը երես թեքեց իրանից, երես ծածկեց իրանից, ինչպես գրված է, բայց նրան որ մեղ չգիտեր, մեզ համար մեղ կարավ, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում, Աստված փոխանակեց տեղերով, մեր մեղքերը դրեց իր որդու վրա եւ դատապարտեց մահվան եւ նրա արդարությունը հագցրեց մեզ։ Եվ սիրելի եղբայրներ, քույրեր, այդ սերը մեզ համոզում է, այդ սերը մեզ ստիպում է, որ եթե ինքը մեր փոխարեն մահն է ճաշակել, մենք պետք է որ իր փոխարեն ապրենք։ Ինքը հենց դա արել է, որ մենք իր փոխարեն ապրենք այս երկրի վրա, իր համար ապրենք, հնծայվենք իրան։ Միթե չարժե, իհարկե արժե, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստվածային սերը, սիրելի եղբայրներ, քույրեր, դա է մեզ մղում, դրան է մեզ մղում, որ ոչ թե մեզ համար ապրենք անհոգ, անտարբեր, այլ նրա համար, որ մեր տեղը մեռավ եւ հարություն առավ, ինչպես գրված է, մատնվեցավ մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Թող Աստված օգնական լինի, Աստծո օրհնությունը լինի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ուրեմն այս ինչպես այդտեղ ես երկրորդ խոսքի մեջ ընթերցեցի, որ ասում է հիմա Աստծո որդիներ ենք եւ հայտնված չի թե ինչ պիտի լինենք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ոչ մեկը չգիտենք, որ 2020 թվին այսպիսի բաներ պետք է կատարվեր։ Եվ հիմա ապագայում էլ չգիտենք ինչ պետք է լինի։ Այդ վիրուսը, այս պատերազմը, մենք չգիտենք, որ այսպիսի բաներ կլինի, եւ չգիտենք էլ ինչ պետք է լինի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Բայց ամենայն դեպս, ինչ որ կատարվել է, Աստծուն սիրողների համար ամեն բաները գործակից է լինում դեպի բարին, նրանց որ նախասահմանելով կանչված են, նրանց որ պատկանում են Աստծուն, նրանք որ սուրբ են, նրանք որ Աստծունն են, իրանց համար ինչ էլ որ լինի, բարի գործակից է։ Ինչպես Երեմիա մարգարեության 29-րդ գլխի 11-ից 14 խոսքերի մեջ Երեմիան ասում է ժողովրդին, որ Աստծո խոսքը, որ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին, խաղաղության խորհուրդներ են, ոչ թե չարության, որ տամ ձեզ ապագան եւ հույսը։ Իսրայել ժողովուրդը մեղանչել էր, կռապաշտյան մեջ էր ընկել եւ Աստված որոշել էր 70 տարվա բաբելոնյան գերություն։ Եվ Իսրայել ժողովուրդը մտածում էր, թե Աստված չարիք է խորում իրանց մասին, բայց Աստծո խոսքը հնչում է իրանց։ Այդ խորհուրդները, որ ես խորում եմ ձեր վրա, չարության խորհուրդներ չեն, այլ խաղաղության խորհուրդներ են, որ տամ ձեզ ապագան եւ հույսը։ Այսինքն պետք է գնաք այդ գերության, այդ ես եմ որոշել, ինձ կողմից է եղել։ Եվ ասում եմ կգնաք այդ գերության, եւ կկանչեք ինձ, եւ ես կգտնվեմ ձեզ համար, որտեղ ինձ կկանչեք ձեր բոլոր սրտովը։ Աստված թող օգնական լինի, սիրելի եղբայրներ, քույրեր, շատ հաճախ, ասենք երբ որ նեղություն չի լինում, դժվարություն չի լինում, փորձություն չի լինում, մարդու հավատքը կարծես կիսատ պրատ է լինում, հենց այնպես է լինում, իմիջայլոց է լինում, բայց երբ որ նեղությունը պատում է, դժվարությունը պատում է, ինքը սկսում է սրտանց աղաղակել, սրտանց կանչել Տիրոջը, եւ դրա համար Աստված սիրելով իր զավակներին, երբեմն թույլ է տալի նեղություն, երբեմն թույլ է տալի դժվարություն, որ այդ իր զավակները ինչ անեն, չկորցվեն, ինչպես 66 Սաղմոսի 9 խոսքի մեջ ասում է, եւ նա մեր անձիկը պահում է կյանքի մեջ։ Այո, ջրի միջով անցկացրեց, կրակի միջով անցկացրեց, մարդիկ էծեցրեց մեր գլխին, ասում է Սաղմոս 2-ում։ Նպատակն ինչն էր, որ մենք չկորցվեինք։ Նպատակը այն էր, որ մեր անձիկը պահեր կյանքի մեջ, փառքեր Սուրբ անվանը։ Նույնն էլ նաեւ մեր կյանքում է լինում, սիրելի եղբայրներ, քույրեր։ Երբ որ նեղություն, դժվարություն չկա, անկեղծանանք, հնարավոր է որ սառենք, հնարավոր է որ աղոթները պակասեն, բայց հենց որ այդ նեղությունը չոքում է մեր դռանը, հենց այդ որ նեղությունը մեր դուռն է թակում, այն ժամանակ ավելի շատ է մարդը սկսում աղոթել, մարդը սկսում է կանչել Աստծո անունը, մարդը ավելի է մոտենում Տիրոջը։ Դրա համար Աստված օգնական լինի, այս նեղություններով բովով որ անցանք, այս դժվարությունների ոչ թե տրտնջանք, ոչ թե բողոքենք, ասենք ես ինչ եկավ մեր գլխին, այլ ընդհակառակը, ասենք փառք ես Տեր Աստված, որ արտացրել ես մեզ, փառք ես Տեր Աստված, դու քո զավակին սիրելով խրատում ես, որպեսզի քո սրբությունը տաս մեզ, Տեր, շատ շնորհակալ ենք այդ մեծ ողորմության համար։ Եվ ես որպես օրինակ ես ամենի սիրելի եղբայրներ, քույրեր, նրա սիրո այդ ողորմությանը, որ հասել է մեզ, որ մեզ փառքից դեպի փառք տանի, որ մեզ ավելի արթնացնի, որ մենք ավելի ընծայվենք իրան, ուզում եի Երեմիա մարգարեության 48-րդ գլխի 11 խոսք ընթերցել։ Երեմիա 48-ի 11-ը հանգիստ էր Մովաբը իր մանկությունից ի վեր եւ հանդարտ մնացել իր մրուրի վրա։ Նա չթափվեցավ ամանից աման եւ գերության չգնաց, դրա համար նրա համը մնաց իրանում եւ հոտը չփոխվեցավ։ Ուրեմն հանգիստ էր Մովաբը իր մանկությունից վեր եւ մնացել էր իր մրուրի վրա։ Նա չթափվեցավ ամանից աման եւ գերության չգնաց, դրա համար նրա համը մնաց իրանում եւ հոտը չփոխվեցավ։ Սիրելի եղբայրներ, քույրեր,
Ընդհանրապես գինին, որ մի ամանի մեջ մնում է, իր համը չի փոխվում, բայց երբ որ մի ամանից թափում ես մյուս ամանի մեջ, այդ մրուրը անջատվում է գինուց եւ մյուս ամանի միջի գինու համը փոխվում, ավելի է համովանում, ավելի է խախսրանում, հոտը փոխվում է։ Եվ այդ նույն օրինակը բերում է Մովաբի համար, որ գինու նման չթափվեցավ ամանից աման, այսինքն նեղություն չկարեց, գերության չգնաց, ոչ մի բան իր համար չպատահեց, եւ դրա համար ոչ նրա համը փոխվեց եւ ոչ էլ նրա հոտը փոխվեց։ Համը մնաց իրանում։ Եղբայրներ քուրեր, նույն ձևով էլ Աստված մեզ ամանից ամանա թափում, որ մեր համը փոխվի, որ մենք Քրիստոսի անուշ հոտը բուրանք, չմնանք այն հին վիճակի մեջ, չմնանք այն քնած վիճակի մեջ, չմնանք այն տկար վիճակի մեջ, սիրելի եղբայրներ քուրեր, այլ իրականում մեր համը փոխվի, մեր հոտը փոխվի, իրոք Քրիստոսի անուշ հոտը բուրանք շրջապատի մեջ։ Եւ նորից եմ հիշեցնում, Սուրբ բառը նշանակում է պատկանել Տիրոջը, ընծայվել Աստծուն եւ Հայտնության 22:11-ում Հայտնության 22:11-ում գրված է, որ անիրավություն գործողը թողել ավելի անիրավանա, կեղտոտը էլ ավելի կեղտոտվի, արդարը էլ ավելի արդարանա, սուրբը էլ ավելի սրբանա։ Ուրեմն արդարությունը դա արտաքին երևացող մասն է, իսկ սրբությունը դա ներքի հարցն է։ Դա նույն բանն է։ Սրբությունը վերաբերում է սրտին, իսկ արդարությունը այդ սուրբ սրտի արտահայտած գործերն է։ Նույնն էլ անիրավությունը վերաբերում է անիրավ գործերին, իսկ կեղտոտը վերաբերում է այդ սրտին, որ ինքը կեղտոտ սիրտ ունի։ Սիրելի եղբայրներ քույրեր, այո, սուրբը պետք է սրբանա։ Ոչ թե անապաշխարը պետք է սրբանա, անապաշխարը պետք է ապաշխարի դառնա Տիրոջը, հանձնվի Տիրոջը, Աստծուն պատկանա, իսկ այդ Աստծուն պատկանող անձնավորությունը պետք է ինչ անի, սրբանա, օրեցօր սրբանա, օրեցօր ընծայվի Տիրոջը, օրեցօր հանձնվի Տիրոջը, նրանը լինելու համար, սիրելի եղբայրներ քույրեր, այլապես սիրելի եղբայրներ քույրեր, այդ երջանիկ հույսը իզուր կլինի, անիմաստ կլինի, եթե մարդը օրեցօր չի ընծայվում իր փրկչին, իր Տիրոջը։ Ովքեր են իրենները։ Երկրորդ Տիմոթեոս 2:19 խոսքի մեջ Պողոս առաքյալը նշում է, թե ովքեր են իրենները, կներեք, բայց Աստծո հաստատ հիմքը կանգնած է եւ այս կնիքն ունի, թե Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, եւ թե հետ կենա անիրավությունից, այն ամենը, որ Քրիստոսի անունը կանչում են։ Աստված թող օրհնի սիրելի եղբայրներ քույրեր, որ Աստծո հաստատ հիմքը սա է եւ կնիք ունի, որ Աստված ճանաչում է իրաններին, Աստված սրտեր եւ իրիկամունքներ քննող Աստվածը գիտի ովքեր են իրանք, ոչ թե այնիշ որ ցուցադրական է ցույց տալի մարդու առաջին, որի պրտե Աստվածապաշտ է, հավատացյալ է, ոչ թե այդ արտաքին կերպարանքն է, այլ Աստված գիտի եւ ճանաչում է այն բոլորին, որ հետ են կենում անիրավությունից, բոլոր նրանք, ովքեր Քրիստոսի անունը կանչում են։ Այսինքն ոչ թե անիրավության գործերի մեջ են, այլ արդարության գործերի մեջ են։ Այսինքն ոչ թե իրենց ներքնաշխարհը կեղտոտ է, այլ սրբացած է, սուրբ է։ Դրա համար Աստված օգնի, Աստծո ողորմությունը լինի, սիրելի եղբայրներ քույրեր, ինչքանով ենք մենք ընծայվել իրան, ինչքանով մենք ապրում իր համար։ Իրանները նրանք են, ինչպես առաջի Կորինթացիս 6:17-ում ասում Պողոս առաքյալը, բայց նրանք, որ Տիրոջն են հարում, նրա հետ մեկ հոգի են, ովքեր որ Տիրոջ հետ մեկացած են, ովքեր որ Տիրոջ հետ մեկ հոգի են, այդ նրանք են, սիրելի եղբայրներ քույրեր, որ այդ երջանիկ հույսը ունեն իրանց մեջ եւ օրեցօր ընծայվում են։ Այսինքն երջանիկ հույսը, որ երբ որ նա կա, պետք է իրան նմանվենք, որտեղ կտեսնենք նրան ինչպես որ է, մեզ մղում է օրեցօր ընծայման, մեզ մղում է օրեցօր հանձնվելու իրան, ոչ թե անհոգ անտարբեր ապրել, սպասենք տեսնենք վերջը ինչ կլինի։ Վերջը ինչ պետք է լինի, սիրելի եղբայրներ քույրեր։ Վերջը պետք է Տերը կա իր զավակներին ապշտակի իր մոտ, հետո այդ նեղության տարիները, հետո հազարամյակը, հետո վերջին դատաստանը։ Վերջը այդ կլինի, Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, բայց սիրելի եղբայրներ քույրեր, երանելի է որ մարդու վերջը լավ լինի, մարդու վերջը լավ լինի, ինչպես Եսայիա մարգարեության 3:10 խոսքում ասում է, ասացեք արդարին, որ նրա բանը լավ է, վայ ամբարշտին, որ իր ձեռքի գործի ատուցումը պետք է առնի։ Տերը թող օրհնի, արդարին ասացեք, որ նրա բանը լավ է, նրա վերջը լավ պետք է լինի։ Ով է այդ արդարը, ով որ Հիսուս Քրիստոսի խաչի մահով եւ նրա հարությամբ արդարացած է, ով որ Հիսուս Քրիստոսի թափված արյամբ արդարացած է եւ Աստծո զավակ է, պատկանում է Աստծուն եւ օրեցօր այդ հույսը իրան մղում է, որ հանձնվի Աստծուն։ Տերը թող օգնական լինի, Աստված թող օրհնի։ Հիմա աղոթքից առաջ մենք պետք է անձնաքննությամբ կանք Տիրոջ առջև այդ աղոթքի մեջ։ Ես ուզում եի Դավթի սաղմոսներից 139 սաղմոսի վերջի երկու խոսքը հիշեցնել եւ միասին մեր սրտերը, մեր ձեռքերի հետ բարձրացնենք երկնքում լինող մեր Աստծուն եւ խնդրենք նրան,
որ ինքը ուղի մեր ճանապարհները։ Դավիթն ասում է. «Փորձիր իմ սիրտը եւ քննիր իմ երեկամուտները եւ տես, եթե ես չար ճանապարհի վրա եմ, առաջնորդիր ինձ դեպի հավիտենական ճանապարհը»։ Աստված թող օգնական լինի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եթե դերջանիկ հույսը մեզ չի մղում եւ անհոգ անտարբեր ենք, խնդրենք Տիրոջը. «Տեր Աստված, արտանցրու իմ հոգին, Տեր Աստված, դու փորձիր իմ սիրտը, քննիր իմ երեկամուտները, եթե տես ես անօգնության մեջ եմ, քնի մեջ նիր հել եմ, արթուն վիճակ չունեմ, ինձ տար հավիտենական ճանապարհով, ինձ տար այն ճանապարհով, որ այսօր ես հանձնվեմ քեզ, ընծայվեմ քեզ, քոնը լինելու համար, որ երբ որ դու գաս, ես էլ այդ խմբի մեջ լինեմ, որ պետք է քո հետ երկնքում հավիտյան լինենք»։ Աստված թող օրհնի, միասին խոնարհվենք Տիրոջ առջև, աղոթքով կանք Տիրոջ առջև, խնդրենք իր ձեռք, իր ողորմությունը, իր ճրագ, իր լույսը լուսավորի մեր ներսը եւ քննի մեր ներքնաշխարհը եւ տեսնի ովքերս որ այդ վատ ճանապարհի վրա են, մեզ դնի հավիտենական ճանապարհի վրա։ Ամեն։